Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է մարդու ամենաթանկ ունեցվածքի առողջության մասին։ Հարգելի հեռուստադիտողներ, ձեր հարցերով դուք նույնպես կարող եք մասնակցել հաղորդմանը զանգահարելով 54 89 34 հեռախոսահամարով կամ գրելով մեզ շտապ օգնություն շնիկ ararat.gtv.am էլեկտրոնային հասցեով։ Ամեն տարի 2000 թվականից սկսած սեպտեմբեր ամսի 3-րդ շաբաթ օրը նշվում է որպես առաջին բուժօգնության համաշխարային օր եւ այս օրվան ընթառաջ այսօր մենք խոսելու ենք առաջին բուժօգնության մանրամասներից եւ այդ առիթով տաղավար ենք հրավիրել Մուրացյան համալսարանական կլինիկայի անհետաձգելի բուժօգնության ծառայության ղեկավար մանկաբույժ Լիանա Նազարյանին, բայց հարցազրույցը փոքր ծանոթումից հետո։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով ճանապարհատրանսպորտային պատահարից ստացած վնասվածքներից, հայրվածքներից եւ խեղդվելուց գրանցվել է տարեկան մահացության ընդհանուր դեպքերի մոտ 10-ը համաշխարհային 15%-ը։ Ծայրահեղ իրավիճակում հայտնված մարդկանց մասնագիտական օգնություն ցույց են տալիս իհարկե բժիշկները, բայց շատ հաճախ մինչև շտապ օգնության հաստելը հարկ է լինում օգնել, փրկել մարդու։ Արդեն 15 տարի սեպտեմբերի 3-րդ շաբաթը նշվում է որպես առաջին բուժօգնության համաշխարհային օր, որոնք են արհեստական շնչառության եւ սրտի մերսման կանոնները։ Ինչպես կարելի է դադարեցնել երակային եւ զարկերակային առնահոսությունը, ինչ դիրքով անշարժացնել կոտրված վերջույթը, ինչ անել, եթե երեխան ցնցումների մեջ է, ինչպես փրկել մարդու կյանքը չլինելով բժիշկ։ Եվ այսպես շտապ օգնության տաղավարում այսօր Մուրացյան համալսարանական կլինիկայի անհետաձգելի բուժօգնության ծառայության ղեկավար մանկաբույժ Լիանա Նազարյանն է եւ մենք խոսում ենք առաջին բուժօգնության մանրամասներից 54 89 34 մեր հեռախոսահամարն է, զանգահարեք եւ դուք էլ ուղեք ձեզ հետաքրքրող հարցը բժշկուհուն հարգելի հեռուստադիտողներ։ Բարև ձեզ բժշկուհի։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք եւ եկաք մեր հաղորդաշարին հյուր։ Բժշկուհի, ընդհանրապես անհետաձգելի բուժօգնության առաջին բուժօգնությունը մեծահասակների դեպքում բավական հաճախ անդրադարձներ լինում են տարբեր լրատվական միջոցներով, նաեւ մենք ենք հյուր ունեցել մի քանի անգամ, բայց հատկապես մանկական պրակտիկային այսօր ուրախ եմ, որ առիթ ունենք անդրադառնալու, որովհետև դուք ղեկավարում եք հենց մանուկներին ցուցաբերող առաջին բուժօգնության ծառայությունը։ Խնդրում եմ ասեք, որոնք են այն ամենահաճախակի հանդիպող դեպքերը, որ գրանցվում են ձեր կլինիկայում օրինակ։ Նորից բարև ձեզ։ Նախ շատ շնորհակալ եմ ինձ ընձեռնված այս հնարավորության համար։ Պետք է ասել, որ մանկական պրակտիկայում այո, մի փոքր տարբերվում են մեծերի պաթոլոգիաներից նրանով, որ դա պայմանավորված է մանկական օրգանիզմի առանձնահատկությունով։ Մենք շատ հաճախ, բավական հաճախ հանդիպում ենք այնպիսի դեպքերի հետ, ինչպիսին են ցնցումները, դա կարող է լինել եւ բարձր ջերմաստիճանի հետ կապված, եւ ոչ ջերմային, այսինքն աֆեբրիլ ցնցումներ են դրանք։ Մենք շատ հաճախ նույնպես հանդիպում ենք, ընդհանրապես բնակչությունը մեզ շատ դիմում է բարձր ջերմության, սեզոնային շատ վիրուսային հիվանդությունների ժամանակ, դա կարող է լինել մանկական կրուպը կամ սուր լարինգոտրախիտ, ժողովրդը շատ ավելի ճանաչում է այդ հիվանդությունը որպես մանկական կրուպ։ Կեղծ կրուպը։ Կեղծ կրուպ, այո, կեղծ կրուպը։ Իհարկե հիվանդանոց դիմում են նաև պոլիտրավմաներով, ճանապարհատրանսպորտային պատահարների ընթացքում վնասվածքներ ստացած երեխաները։ Շատ հեշտ է առաջին օգնությունը կազմակերպել, երբ որ դու գտնվում ես հիվանդանոցում եւ քո կողքին կանգնած է բազմաթիվ մասնագետների թիմ, հա, եւ կատարվում է թիմային աշխատանք։ Մեկ այլ բան է, երբ որ դու հանդիպում ես նմանատիպ երևույթների հետ դրսում, փողոցում, ցանկացած վայրում, եւ կարծում եմ ցանկացած քաղաքացու, հասուն գրագետ քաղաքացի պարտավոր է գոնե էլեմենտար կանոններ իմանալ ցուցաբերվող առաջին օգնության մասին։ Հենց մեր այսօրվա թողարկման ամենահիմնական նպատակը դա է, եւ հուսով եմ, որ դուք մի լավ դաս եք այսօր հրամցնելու մեր հեռուստադիտողներին։ Սկսենք ձեր նշած ամենատարածված խնդրից, երբ երեխաները բարձր ջերմություն են ունենում եւ ընկնում են ցնցումային նոպաների մեջ, եւ ծնողը չգիտի, թե ինչ անի տանը, ոչ միայն շտապ օգնության
օգնության գալը։ Դե բնական է, որ այդ պահին առաջին հերթին հեռախոսի կողմն ես վազում եւ բժիշկ հրավիրում տուն կանչում շտապ օգնություն։ Բայց մինչեւ շտապ օգնության թիմի գալը ինչ որ բան երևի թե պետք է նախաձեռնեն։ Այո, պետք է նախաձեռնել, ուրեմն սկսեմ նրանից, որ ցնցումները կարող են լինել երկու տեսակի, դա կարող է պայմանավորված լինել բարձր ջերմության հետ, դա շատ հաճախ հանդիպում է երեխաների մոտ 1 տարեկանից մինչև 5-6 տարեկան ժամանակահատվածում։ Իհարկե լինում են շեղումներ, երբ որ շատ ավելի փոքր կամ շատ ավելի մի փոքր ավելի մեծ տարիքում երեխաների մոտ է դա նկատվում, եւ ցնցումը կարող է պայմանավորված չլինել ջերմային ռեակցիայով, եւ բժշկի հիմնական գործն է տարբերակել այդ ցնցումը։ Ջերմային ռեակցիայի ժամանակ, երբ որ երեխան ընկնում է ցնցումների մեջ, ծնողը պետք է նախ առաջինը ասեմ, որ չպետք է խառնվի, ինչքան էլ որ դա տարօրինակ հնչի, պետք չի ավելնորդ բաներ անել, որը որ շատ տարածված է։ Օրինակ, ինչն է տարածված, որը սխալ է։ Նախ շատ սխալ է, երբ որ ասում են, ահա, երեխան հեսա լեզուն կուլ կգնա եւ փորձում են տրավմատիզացիայի ենթարկել։ Մենք շատ ենք տեսնում դեպքեր, երբ որ վնասում են բերանի խորոչը մինչև հիվանդանոց հասցնելը եւ փորձում են բերանը մտցնել բազմաթիվ իրեր, մետաղյա կամ փայտի իրեր, որ իբրև երեխան լեզուն չկծի։ Հավաստացնում եմ ձեզ, նման բաներ տեղի չի ունենում։ Մի այն բանը, որ ծնողը կարող է անել, դա ապահովել երեխայի նորմալ մաքուր օդի շնչառությունը ապահովել։ Երեխային պետք է պարկեցնել մեջքի վրա, գլուխը թեքել կողք, որպիսի փորձել ազատել տնային պայմաններում բերանի խորոցի լորձից, փսխման մասայից, միգուցե եւ օտար մարմնից։ Այսինքն շնչառական ուղիները, որպիսի թթվածնի օդը կարողանա երեխան շնչել, ապահովենք թթվածին։ Այո։ Կարելի է լուսամուտ բացել, հովացնել երեխային, եթե ջերմությունը շատ բարձր է, անմիջապես կարելի է սառը փաթաթան անել, այսինքն ցավանը թրջել եւ երեխային փաթաթել։ Իհարկե ես դա ասում եմ, չի նշանակում, որ երկար ռատև պետք է պահել երեխային սառը։ Որքան պետք է պահել, ես հենց դա պիտի հարցնեի։ 2-3 րոպե։ Գիտեք, սովորաբար նմանատիպ ցնցումները իրենք վտանգավոր չեն եւ 90-95% դեպքերում տնային պայմաններում որայքան միջամտության կարիք չեն ունենում, երեխան ինքնուրույն դուրս է գալիս, նու ամենաշատը 4-5 րոպեի ընթացքում։ Պետք չէ խառնվել, միակ բանը, որ պետք է անել, դա ֆիքսել ժամանակը։ 5 րոպեից անց ցնցումը, եթե լինում է 5 րոպեից անց, անպայման պետք է դիմել բժշկի կամ կարծում եմ այդ ընթացքում արդեն շտապ օգնության մեքենան էլ մոտեցած կլինի եւ կցուցաբերի արդեն այլ մասնագիտացված օգնություն։ Բժշկի, եթե ցնցումներին զուգահեռ նաեւ գիտակցության կորուստ լինում, թե դա միշտ գիտակցության կորուստ պարտադիր չի ցնցումի ժամանակ լինի։ Իհարկե ջերմային ցնցումների ժամանակ գիտակցության կորուստ մենք դիտում ենք շատ ավելի հաճախ, բայց եթե ցնցումները ջերմային չեն, այսինքն աֆեբրիլ են, դա լինում է որոշակի հիվանդությունների ժամանակ, օրինակ էպիլեպսիայի ժամանակ, հա, երեխայի գիտակցությունը կարող է լինել, գիտեք, այնքան հետաքրքիր շատ ռեակցիա կարող է լինել, երեխան կարող է վեր թռնել, պարզապես վեր թռնել, կամ ձեռքի կամ ոտքի շարժումներ գրանցվեն, տեսնի ծնողը, բայց երեխան շարունակի շփվել, մնա գիտակցության մեջ, ինքը զգում է, որ իր հետ ինչ-որ մի բան այն չէ կամ ինչ-որ բան, սովորաբար հիվանդ երեխաները իրանք դա հասկանում են, որ իրանց մոտ ցնցում է տեղի ունենում։ Ցնցումները կարող են լինել ցանկացած երեխայի մոտ, թե այն երեխաների, ովքեր կարծես հակվածություն ունեն, այսինքն կրկնվելու։ Ժառանգական, իհարկե, այստեղ ժառանգական ֆակտորը շատ մեծ նշանակություն ունի, ջերմային ցնցումները շատ հաճախ կրկնվում են ժառանգության մեջ, այսինքն ծնողներն են ունեցել միգուցե եւ կամ ինչ որ բարեկամներ կամ քույրը, եղբայրը երեխայի։ Ինչ վերաբերվում է աֆեբրիլ նոպաներին կամ ցանկացած հիվանդությունների ժամանակ որոշակի նյարդաբանական ախտահարումների ժամանակ այդ ցնցումների նոպան, իհարկե միգուցե եւ այս ցնցումներն են պայմանավորված ժառանգականությունով,
Իսկ որ ջերմաստիճանի դեպքում է արդեն հավանականությունը մեծ, որ երեխան հնարավոր է ցնցումների մեջ ընկնի եւ արդյոք կարելի է ինքնուրույն ջերմիջեցնող սովորական թվացող ջերմիջեցնող դեղամիջոցը գոնե որ ծնողը երեխային տա մինչեւ բժշկին մոտ տանելը Նշել որևիցե ջերմաստիճան, որի ընթացքում երեխան կցնցվի, սխալ կլինի, որովհետև սա ինդիվիդուալ է։ Սա կախված է երեխայի ընդհանուր վիճակից, ինտոքսիկացիայի առկայությունից կամ հիվանդության սկզբից, ընթացքից։ Կարող եմ ասել, որ մենք շատ հաճախ տեսնում ենք երեխաներ, որոնք 38 աստիճան, այսինքն սուֆեբրիլ ջերմաստիճանի ժամանակ էլ ցնցվում են։ Բայց եթե ցնցումները կարճատև են եւ ինքնուրույն դուրս է գալիս երեխան այդ վիճակից, դա կրկնում եմ, վտանգավոր չէ։ Դա չի նշանակում, որ պետք չէ դիմել բժշկի, պարտադիր պետք է գոնե մեկ անգամ նյարդաբանի հսկողությունը լինի։ Բժշկի, դուք նշեցիք, որ կարելի է սառը սավանով կարճատև, հա, մի քանի րոպե փաթաթել երեխային, իսկ տատիկների ընդունված առաջարկած մեթոդներից քացախով կամ սպիրտով, ես ասեմ, քացախով իհարկե ոչ, բայց սպիրտով, սպիրտը պետք է մի փոքր նոսրացվի իհարկե ջրով, շփելը շատ ճիշտ է, դա կոչվում է ֆիզիկական մեթոդ։ Ջերմության իջեցման ֆիզիկական մեթոդ։ Եթե տանը ջերմությունը բարձացել է, մայրը փորձում են ջերմիջեցնող տալ, մենք գիտենք, որ ջերմիջեցնողը ցանկացած ջերմիջեցնող կամ ցանկացած դեղորայք ազդում է որոշակի ժամանակահատվածում։ Դա կարող է տեղ ունենալ 40 րոպեից 1 ժամ ընթացքում։ Որոշակի ժամանակահատվածում նորից նշեմ ինդիվիդուալ է, որ երեխա կա այս կամ այն դեղամիջոցը լավ չի ազդում։ Ինչ է կարելի այդ ժամանակ անել։ Իհարկե պետք է սպասենք, մինչև դեղորայքը ազդի, բայց այդ ընթացքում, եթե ջերմությունը շատ բարձր է, պետք է երեխային շփել։ Անգամ եթե ձերքի տակ չկա սպիրտ կամ որևիցե այլ, կարելի է սովորական ջրով, ոչ շատ սառը, բայց ոչ էլ տաք ջրով, պարզապես ջրով շփել երեխային, փորձել թեթևացնել մարմնի, իջեցնել մարմնի ջերմաստիճանը ֆիզիկական մեթոդով, մինչև որ արդեն այդ ջերմաստիճանի բարձրացման պիկն անցնում է ու աստիճանաբար ջերմությունը սկսում է իջնել։ Հասկանալի է։ Անցնենք երկրորդ խնդրին, որ այս ամառ գոնե շատ անգամ այդ մասին խոսվեց եւ հենց երեք էլ սննդային թունավորման դեպք կրկին գրանցվեց գյուղերից մեկում։ Ինչ անել, եթե ջրից կամ սննդից թունավորվել է երեխան, որոնք են լինում դրա առաջին ախտանշանները եւ առաջին բուժօգնության քայլերը, որ ծնողը մինչև հիվանդանոց հասցնելը նույնպես պետք է կատարի։ Իհարկե, այստեղ շատ կարևոր է հիգիենայի կանոնների պահպանումը, այսինքն սննդամթերքը ուտելուց առաջ մենք շատ հանդիպում ենք դա մարզերում, գյուղական ազգաբնակչության մոտ, երբ որ երեխաները չեն լվանում ոչ միրգը, ոչ բանջարեղեն, օգտվում են իրենց սեփական բակի բարիկներից։ Դեպքերը ցավոք հենց մանկապարտեզներում եւ դպրոցներում էին, որ լվանալը կարծես պարտականություններ աշխատողների։ Այո։ Ինչ է անհրաժեշտ անել նման իրավիճակում, եթե երեխայի մոտ դիտվում է սննդային խանգարում, մենք պետք է փորձենք երեխային լվանալ, նախ առաջին հերթին փորձենք լվանալ ստամոքսը, բայց դա այդպես պետք է արվի, որ երեխային չվնասենք։ Եթե երեխան մեծ է, չատարիքով եւ կարող ենք իրեն խմացնել, փորձում ենք մեծ քանակությամբ հեղուկ խմացնել։ Խոսքը գնում է նրա մասին, որ առաջին ժամերն են սննդային թունավորման, որովհետև եթե ժամանակն անցնում է եւ սննդային թունավորումը արդեն մի քանի ժամ անցնում է, զարգանում է արդեն աղիքային համախտանիշ, այդ դեպքում արդեն պարտադիր չէ ստամոքսի լվացում անցկացնել։ Սովորաբար սննդային թունավորումները չեն ուղղորդվում ջերմաստիճանի բարձրացումով եւ դա շատ դիագնոստիկ նշանակություն ունի, այսինքն մենք կարողանում ենք տարբերակել աղիքային ինֆեկցիան սովորական ալիմենտար գաստրիտի կամ թունավորումից, այո։ Բայց եթե դիտվում է բարձր ջերմաստիճան, հաճախակի փոր լուծություն, երեխան գնալով ջրազրկվում է, փսխման, այո, փսխման փսխումներ են դիտվում,
Parta vorenk, minchev bshshki dimele gone karoganal kazmakerpel yerekhayi kankhel yerekhayi jrazerkuma. Այդ նպատակով պետք է անպայման խմեցնել երեխային բավական քանակության ջուր։ Լինի դա մաքուր ջուր, լինի դա հանքային ջուր կամ դեղատանը վաճառվող ջուր։ Իսկ հյութերը այդ դեպքում կարելի է օգտագործել։ Հյութեր ցանկալի չի օգտագործել, որովհետև հյութերը պարունակում են քաղցր կամ որը որ ցանկալի չի նման պարագայում։ Ավելի ճիշտ կլինի աղաջրով, թեթև աղաջուր խմացնել երեխան, եթե տանը ուրիշ ոչ մի բան չկա կամ մեկը չկա, որը կարողանա այդ պահին ձեզ օգնել, բայց պետք է կազմակերպի ոչ թե միանգամից այդ հեղուկի ընդունումը, այլ քիչ-քիչ որոշակի ժամանակ ինտերվալով, որպեսզի երեխան կարողանա դա յուրացնի։ Բժշկուհի փաստորեն, եթե այդ ջուրը կամ աղաջուրը, հանքային ջուրը մաս-մաս և քիչ-քիչ են հրամցնում երեխային, հա, ծննդային թունավորումների ժամանակ կամ աղիքային ինֆեկցիաների, այդ դեպքում էֆեկտիվությունը ավելի բարձր է, որովհետև կարծես մոտ է կաթիլային համակարգին, ինչպես ասում են։ Մենք պետք է փորձենք ստիպել երեխայի հիվանդի օրգանիզմը յուրացնել այդ հեղուկը, եթե քանակապես մենք շատ հեղուկ տրամադրենք երեխային, իհարկե երեխան ուզելու է խմել, որտեղ կորցնում է հեղուկ։ Բայց եթե քանակապես շատ միանգամից խմի, հեղուկը չի հասցնի յուրացվի կամ ներծծվի ստամոքսից, որոշակի ժամ անց կուտակվելուց հետո դարձյալ կփսխի։ Դրա համար ծնողներին հիմնականում խորհուրդ ենք տալիս, որ եթե փսխումները որոշակի ժամ անց, եթե փորձում են ճիշտ վարել, հա, տակտիկան, որոշակի ժամանակ անց պահպանվում են, անպայման անմիջապես առանց վարանելու պետք է դիմել բժշկի, որպեսի ապահովենք երեխայի արդեն հեղուկների ընդունումը կաթիլայինի միջոցով։ Բժշկուհի, մենք այստեղ ստացանք հարց, որ վերաբերում է հենց այս թեմային, հեղինակն ասում է, որ իմ երեխան նույնպես այս ամառ սննդային թունավորում տարավ և մենք տանը մինչև հիվանդանոց տեղափոխելը հոգնա արեցինք, բայց բժիշկները ասացին, որ դա սխալ է, խնդրում եմ բացատրեք, ինչու է դա սխալ և ինչպես մաքրել, հավանաբար արդեն պատասխանը լսեց, հուսով եմ մեր հեռուստադիտողը, ինչպես մաքրել ստամոքսն ու աղիքները, եթե ոչ հոգնաև։ Այո, հիմա հոգնան կիրառվում է շատ քիչ, հոգնան կիրառվում է հիմնականում վիրաբույժների ցուցումներով, եթե կասկածներ կան որևիցե վիրաբուժական խնդրի և կա դիագնոստիկայի հարց։ Եթե կասկած կա աղիքային ինֆեկցիայի, հոգնաները պարզե, որ ճիշտ չի անել, մանավանդ տան պայմաններում, որովհետև կարճ ժամանակահատվածում մենք կարող ենք աղիքային ինֆեկցիան տարածել, հետ ներմղել, այսպես ասած, օրգանիզմ։ Շատ ավելի ճիշտ կլինի, որ թողնենք մաքրվի աղիքները, և եթե երեխայի մոտ դիտվում է փոլուծություն, շատ կարևոր է չանել տանը հոգնա, որովհետև փոլուծությունը դա արդեն ռեֆլեկտոր օրգանիզմի պաշտպանողական ռեակցիա է վարակի դեմ։ Այսինքն վարակը կրկնակի հետ օրգանիզմը մղելու։ Այո, չէ որ մենք վարակը ջրով հավանականությունը պետք է բարձրացնում ենք, այո, աղիների լորձաթաղանթի թափանցելիությունը առանց ենել բարձր է, այդ հիվանդ ինչ որ ախտանիշների ժամանակ, և մենք կրկնակի ոնց որ ստիպում ենք օրգանիզմ ներթափանցի արդեն տոքսինը կամ հենց ինքը վարակը։ Հասկանալի է, բժշկուհի, մենք կարծես արդեն ունենք հեռախոսազանգ, լսենք հեռուստադիտողին։ Ալո։ Բարև ձեզ։ Ես խնդրում եմ այսպեսի մի հարցին պատասխանել։ Երեխան 1.5 տարեկան է, տարօրինակ ձևով առանց պատճառի սկսում է ուժեղ բղավել, ոչ մի պատճառ չկա, ոչ մի բան չկա, նորմալ խաղաղ վիճակ է, և սկսում է անտանելի ուժեղ բղավել, ինչը կարող է լինել դա պատճառ, ինչ կարող է դա լինել, խնդրում եմ, եթե կարելի է ինչ-որ բացատրություն տալ։ Շնորհակալություն հարցի համար, տարիքային խումբը չնշեցիք իհարկե, բայց 3.5 տարեկան երեխա, ուրեմն ճիչի պատճառը իհարկե կարող է հանդիսանալ ցավ երեխայի մոտ,
Եվ պետք է կարողանալ տարբերակել այդ ցավը ինչ իրավիճակներում է առաջանում։ Տատիկներ հավանաբար կամ մայրիկներ նշեց, որ առանց պատճառի, նշեն, որ առանց պատճառի չի լինում ցավ կամ ինչ-որ ճիճ, հավանաբար երեխայի մոտ պետք է տանել նախ ամբուլատոր պոլիկլինիկական առաջնային օգնության, ձեր մանկաբուժի օգնությանը դիմել, որպեսզի զննի երեխային։ Ես կարող եմ ասել, որ այստեղ պատճառները բազմաթիվ կարող են լինել, սովորական ցանկացած երեխայի մոտ կարող է լինել ականջի ցավ կամ ատամի ցավ, դա կարող է լինել աղիների մարսողության խանգարում, որը երեխան չի կարողանում ձեզ բացատրել։ Փորկապությունների ժամանակ ենք շատ հաճախ նման գանգատ լսում, երեխան չի կարողանում բացատրել, որ ինքը պահանջներ ունի, բնական պահանջներ ունի։ Ես խորհուրդ կտամ, անպայման հետքվի, որ որևէ տեղը ցավում։ Անպայման պետք է անպայման մի հատ երեխային զննի նաև նյարդաբանը, որովհետև սա կարող է նաև պայմանավորված լինել որոշակի այլ խնդիրով։ Լսենք նաև երկրորդ հեռուստադիտողին, Բշկուի, ալո։ Ալո, այո։ Ես խնդրում եմ պատասխանեք, թե ինչ է նշանակում շնչուղիների ուժեղ բորբոքում անգինա, բայց ավելի բարդ ձևով անգինա։ Հիմա իմ թորը պարկած է ձեզ մոտ 5-րդ հարկում։ Նոր Սուրբ Արաքիչ հիվանդանոցից ձեր անալիզները, պատասխանները չեկած անալիզների դուրս գրեցին։ Հետո զանգահարեցին, որ շատ վատ են անալիզները, արագ բերեք։ Տեղափոխեցին ձեզ մոտ, մուրացան։ Հիմա պարկած է, եւ կոնկրետ ես չեմ կարողանում հասկանալ, թե ինչու՞մն է հարցը իր մոտ, եթե հնարավոր է պարզեք կամ պատասխանեք կամ պարզեք տեղ ունենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հավանաբար, եթե դիմել են ինֆեկցիոն հիվանդանոց, ապա կասկածել են ինֆեկցիոն մոնոնուկլեոզ, որը որ համարվում է ոչ սպեցիֆիկ իհարկե վերին շնչուղիների բորբոքում, այսինքն անգինա կոչվածը, արտահայտվում է մի փոքր ավելի երկարատև ընթացքով և ավելի ծանր ընթացքով, այդուցվում է նշիկները, զարգանում է թարախ, բարձր ջերմություն։ Այստեղ շատ պետք է հետազոտվի երեխան, ես ոնց հասկացա, հետազոտվել է եւ հաստատվել է, եթե երեխային այդ ինֆեկցիոն մոնոնուկլեոզը, եթե նորից խորհուրդ են տվել երեխային տեղափոխել նորքի ինֆեկցիոն հիվանդանոց, եթե հաստատվել է, ճիշտը կլինի, որ երեխան բուժումը իհարկե ստանա մասնագիտացված հիվանդանոցում։ Իսկ ընդհանրապես իրենից բարդ բան իհարկե ինֆեկցիոն մոնոնուկլեոզը չի ներկայացնում։ Բուժման տակտիկան հիմնականում նույնն է, ինչ սովորական անգինաների ժամանակ, այսինքն պարքարում ենք օրգանիզմի ինտոքսիկացիայի դեմ։ Անպայման այստեղ պետք է գումարել, իհարկե ըստ սիտուացիայի, հակաբիոտիկների օգտագործումը և փորձել կարգավորել երեխայի ջերմային ռեակցիան, որովհետև նմանատիպ հիվանդները ջերմում են երկար, 7-10, միգուցե եւ ավել, 10-12 օր։ Հնարավոր է այդքան օր ջերմությունը պահպանվի։ Այո, հնարավոր է այդքան օր ջերմությունը պահպանվի, բարձր ջերմությունն ու սովորաբար 7-րդ օրվանից սկսված ջերմային ռեակցիան սկսում է արդեն պակասել։ Մինչև որ աստիճանի կարող է բարձրանալ ջերմությունը։ Ջերմությունը, գիտեք, շատ վարիաբիլ է, ջերմությունը կարող է կայուն սկսվել հետևյալ կերպով։ Բարձրանա միանգամից կայուն ջերմի մոտ 4-5 օր բարձր թվերի վրա, այնուհետև երբ որ դիմում են օգնության, սկսում են աշխատել հիվանդի հետ, որոշակի հետազոտություններ են կատարում եւ արդեն բուժում են անցկացնում, սկսվում է տատանվել ջերմությունը, այսինքն բարձր թվեր մենք նորից տեսնում ենք, բայց օրվա ընթացքում ջերմությունը սկսում է իջնել նորմալ սահմաններում, երեխան սկսում է ակտիվանալ, սկսում է ուտել։ Բայց ամենայն դեպս ընթացքը կարող է 12 օր, իսկ լաբորատոր տվյալները կարող են պահպանվել բավականին երկար, այսինքն մենք կարող ենք լաբորատոր ինֆորմացիա, եթե չհետազոտվել երեխան հիվանդանա, բուժվի, սպեցիֆիկ հետազոտություններ չանցկացվի, որոշակի ժամանակ անց, եթե հետազոտեք նմանատիպ երեխաներին, կարելի է ախտորոշել, որ նա տարել է այդ ինֆեկցիոն, այո, այդ ինֆեկցիոն։ Հաջորդ հեռուստադիտողը արդեն կապի մեջ է Բշկուի, այսօր բավական ակտիվ են երեխաներին է հարցը վերաբերում, լսենք, ալո։
Գիտեք, սիրելի հեռուստադիտող, եթե ձեր երեխայի մոտ դիտվել է թեկուզ և կարճատև փսխում, այնուհետև գումարվել է լուծ և լուծը շարունակվում է արյան հետքերով, չի կարելի այդպիսի երեխային պահել տանը, անմիջապես դիմեք թե ձեր տարածքային մանկաբուժին, թե հենց շտապօգնության ծառայության օգնությանը, տեղափոխեք երեխային համապատասխան հիվանդանոց, դանորքի ինֆեկցիոն հիվանդանոցն է, որտեղ պետք է կատարվի անհրաժեշտ բոլոր հետազոտությունները կապված կեղտի հետ, կեղտի հետազոտությունները, որովհետև եթե կղանքում փոր լուծության ժամանակ դիտվում է արյան բծեր, դա արդեն խոսում է աղիքային ինֆեկցիայի մասին, միգուցե եւ երեխան 10 տարեկան է եւ օրգանիզմը դիմադրողականությունը կարողանում է երեխան պահել, այո, բայց չի կարելի նման երեխային պահել տանը, որովհետեւ գնալով դուք կունենաք կլինիկայի զարգացում, այսինքն շտապ պետք է տանել երեխային, շտապ պետք է տանել մասնագիտացված հիվանդանոց, այո։ Ուշքույն, մենք այստեղ հարց ունենք նաև կեղծ գրուպ կոչվածի մասին, որ հատկապես գիտենք տղա երեխաներին է անհանգստացնում, ասում է իմ տղան ուներ այդ խնդիրը և հիմա էլ նրա տղան է նույն ձևով կեղծ գրուպի նշանները ունենում շատ հաճախ, և մենք ստիպված ենք լինում ամեն անգամ շտապօգնություն կանչել, խնդրում եմ ասեք, մինչև շտապօգնության գալը ինչ կարող ենք անել տանը, որպեսզի այդ սուր վիճակը անցնի։ Կեղծ գրուպ շատ է հանդիպում մանկական պրակտիկայում, հակված են երեխաներ 2-ից 6 տարեկան հիմնականում, ինչ է տեղի ունենում, սովորական վիրուսային ինֆեկցիայի ժամանակ տեղի ունենում ձայնալարերի այտուց, որի հետևանքով անմիջապես զարգանում է հաճոցանման հաս, փոփոխվում է ձայնը, կոպտանում է, կարող է զարգանալ հաճախաշնչություններ, քաշումներ, երեխայի դեմքի գույնը կփոխվի, ծնողներ անմիջապես դա նկատում են և գանգատ է հիմնականում, երբ որ դիմում են, ասում են երեխան գունատ, ավերին շրթունքի վերևը դիտվում է կապտություն, հա, ցիանոս, տանը ինչ կարելի է, տանը ինչ կարելի է անել, իհարկե պետք չի ինքնագլուխ որևից է դեղորայքի դիմել, միակ բանը, որ կարելի է տանը ապահովել, դա տաքացնել երեխային, դա ընդունված է եղել դեռ ժողովրդական բժշկության մեջ և դա համարում ենք, բժիշկները համարում են, որ ճիշտ է։ Պարզապես ծածկոցով, թե ոչ, պարզապես ծածկոցով չի լինի, վերջույթները, ձեռքերը և ոտքերը պետք է անպայման տաքացվի, թե ջրի միջոցով, թե ջերակի միջոցով, պետք է տաքացվի, այսինքն մենք ստեղծում ենք անոթալայնիչ, այո, էֆեկտ։ Եվ անպայման կանչեք շտապօգնություն, տանը մի փորձեք դեղորայքով բուժել, և նաև կարելի է տանպայմաններում կազմակերպել ինհալացիա, եթե դուք ունեք, հաճախակի են ձեր երեխան հիվանդանում, ճիշտ կլինի, որ դուք տանը ունենաք ինդիվիդուալ ինգալատորներ, որոնք հիմա փարկաստո կան ցանկացած դեղատներում, և օգտագործեք նրանք, ինգալատորի մեջ կարելի է լցնել միայն ֆիզլուծույթ, դա էլ շատ լավ օգնում է։ Այնքան, որ գոլորշին երեխան շնչի։ Այո, գոլորշին երեխան շնչում է և ֆիզլուծույթը անպայման մի քանի րոպեվա ընթացքում կանխում է կրուպի առավել զարգացումը։ Մինչև շտապօգնություն։ Եթե դրա հնարավորությունը կա, կարելի է ինգալատորը պահել շատ երկար ժամանակ կամ անընդմեջ, երեխան կարող է խաղալ, ցանկացած գործունեությունով զբաղվել, ուղղակի ինքը ձեռքով բռնել, այո։ Բժշկուհի, մենք հարց ենք ստացել էլեկտրոնայինով նաև տատիկի դեղերը միանգամից կուլ տված երեխայի մասին, ասում է, մայրն է գրում, ես այդ ժամանակ այնքան խառնվեցի իրար, որ նույնիսկ չպատկերացրի, թե ինչ կարելի էր անել, խնդրում եմ ասեք, թե նման դեպքերում կարելի է արդյոք երեխային շատ ջուր խմեցնել, որովհետև ես այդ ժամանակ ոչինչ չեմ ձեռնարկել վախենալով, որ ջուր խմեցնելով կարագացնեմ այդ դեղերի լուծման պրոցեսը։
Շատ արդյական հարց է, շատ են մեզ դիմում նմանատիպ հիվանդներ, նամանավանդ, որ մեր հիվանդանոցը սպասարկում է այդ խնդիրով, այդ պատալոգիաներով երեխաներին, թունավորումներով. Նախ եւ առաջ խորհուրդ տամ բոլոր տատիկներին, ծնողներին, մայրիկներին, ովքեր հիմա ինձ լսում են, որ անվտանգությանից ելնելով պետք է տանը դեղորայքը պահվի փակ վայրում, կամ շատ բարձր, երեխայի ձեռքի մակարդակից բարձր. Եվ երկրորդը, անմիջապես, եթե նկատել եք այդ պահին, որ երեխան խմել է դեղորայք, եթե նկատվում է, որ մի քանի րոպե է անցել, իհարկե ճիշտ է, որ շատ քանակի հեղուկ խմեցնես և փսխում առաջացնես. Բայց եթե վարքի փոփոխություն է նկատում ծնողը, կամ քնքոտություն, կամ ընդհակառակը գերակտիվ կամ գերլարված վիճակ, և հետո հետագայում պարզվում է, որ տանը ինչ-որ դեղեր են կորել կամ ակնկալվում է, որ երեխան է խմել, անմիջապես պետք է դիմել արդեն շտապօգնության բժշկին կամ դիմել մեր հիվանդանոց, որովհետև առաջացնել փսխում այդ դեպքում լինում է անիմաստ, քանի որ դեղերը հավանաբար արդեն ներ են ծծվել և այս պարագայում տանը անել ոչինչ չի կարելի, պետք է դիմել մասնագետի օգնության։ Խնդրում եմ անդրադառնանք նաև արյունահոսություններին։ Քիչ չի պատահում, որ երեխաները վնասվում են, ընկնում են և ծնողները չգիտեն, թե ինչպես կանգնեցնել արյունահոսությունը, հատկապես եթե այն մեծ է, ինչ ձևերի այն կարող է լինել և ինչ է ճիշտ անել այդ դեպքում, մինչև բժշկների գալը։ Այո, տրավմատիզացիան երեխաների շարքում շատ ավելի շատ է հանդիպում, թե ամառը, թե ձմռան սեզոնին, որովհետև երեխաները ուրախանում են թե ձյան գալուն, թե ամռան գալուն, հեծանիվներ, ծառեր և այլն, այստեղ պետք է կարողանալ տարբերակել երակային արյունահոսությունը, թե զարկերակային։ Շատ կարևոր է անմիջապես փորձել օգնել առաջին իսկ վարկյաններից զարկերակային արյունահոսության ժամանակ, քանի որ դա վտանգավոր է նրանով, որ հիվանդը աչքի առաջ րոպեների ընթացքում կարող է կորցնել շատ արյուն։ Զարկերակայինը ինչով է տարբերվում երակայինից? Զարկերակային արյունը շատ ավելի վառ երանգի է արյունը և ժայթքում է պուլսացիայով։ Դա հնարավոր չէ չտարբերակել երակայինից։ Երակային արյունը կարող է և առատ արյուն մենք տեսնենք, բայց արյունը շատ ավելի մուք է, այո։ Եվ պարզապես հոսում է։ Եվ պարզապես հոսում է։ Եթե երակայինն է, պետք է կապել, եթե երակային արյունահոսության ժամանակ պետք չի անդրադառնալ լարանի կամ ժգուտի օգնությանը, դա մեզ չի փրկի, հիվանդին չի փրկի, այստեղ պետք է շատ արագ արձագանքել և դնել սեղմիչ վիրակապ, սեղմել։ Ցանկացած ձեռքի տակ ունեցած անձեռոցիկ լինի, կտոր լինի կամ ինչ-որ բինտ լինի թեկուզ, պետք չի այդ պահին մտածել, փորձել, դեզինֆեկցել։ Մեզ ամենակարևորը, որ կարողանանք սեղմելով դաթարեցնել։ Իսկ եթե զարկերակային է ժգուտ կամ լարան։ Առաջին հերթին, այո, լարան։ Լարանը դրվում է վնասվածքից 20-30 սանտիմետր վերև։ Այո։ Քանի որ հիմնականում վերջույթների վրա են լինում։ Այո, վեր դնում ես, որպեսզի դաթարեցնես ժայթքումը արյան, այսինքն արագ արյունահոսությունը։ Երբ որ ֆիքսեցիր լարանը արդեն, նույնպես պետք է դնել սեղմող վիրակապ, փորձել դաթարեցնել արյունահոսությունը։ Եվ շատ պարտադիր է, և ես կուզեմ այս ուշադրություն գրավել այս կետի վրա, եթե օգնությունը ցուցաբերվում է ոչ հիվանդանոցային պայմաններում, օգնություն ցուցաբերողը պարտավոր է նշել ժամանակը, երբ է ֆիքսել լարանը, դա շատ կարևոր է։ Եվ գրի հենց ժգուտի վրա։ Եվ գրի հենց ժգուտի վրա, մի փոքր թղթի վրա, կամ հենց դեպք ենք ունեցել վենաշապիկի վրա է գրված եղել, այո, չի կարելի մեկ ժամից ավել, մինչև մեկ ժամ, եթե այդ ընթացքում էլ նկատվում է, որ վերջույթը գույնը փոխել է, վերջույթը սառում է, մի քանի վարկյանով կարելի է թուլացնել լարանը, հետո նորից ձգել։ Բժշկուհի, ունենք հեռախոսազանգ, լսենք հեռուստադիտողին, ալո։ Ալո։ Բարև ձեզ, սկսեք ձեր հարցը։ Բարև ձեզ։ Բայց ուրեմն մեր երեխայի մոտ ջերմությունը բարձրանում է մի անգամից։
Երեխան ասենք աշխուժ է լինում, հետո մի անգամի ջերմությունը բարձրանում է եւ երեխան սկսում է ցնցվել։ Ասում են, իսկույն պետք է ջերմությունը իջացնել, բայց 3 ժամը 1 է ջերմությունը բարձրանում է։ Ինչ կարելի է անել, որ դա կանխել։ Ես ինչպես արդեն անդրադարձել եի այդ հարցին, նմանատիպ կլինիկա դիտվում է հիվանդության առաջին ժամերին, առաջին օրերին, պետք չի հատուկ պայքարել դրա դիմաց, պետք չի ստիպել պարտադիր իջեցնել ջերմաստիճանը, չէ՞, որ դա պաշտպանողական ռեակցիա է օրգանիզմի, այո։ Եթե երեխային ցնցումներից հանել եք եւ նա շարունակում է ջերմելը, ջերմիջեցնողները կարելի է օգտագործել 6 ժամը 1։ Դա չի նշանակում, որ 3 ժամ հետո ձեր երեխայի ջերմությունը բարձրացավ, ինքը նորից կարիք ունի ջերմիջը։ Փորձեք ֆիզիկական մեթոդներով, այնպես ինչպես նկարագրեցիք դուք, մի փոքր առաջ նկարագրեցի, այո։ Լսենք հաջորդ հեռուստադիտողին, նույնպես Մշկուին նա արդեն սպասում է, ալո։ Բարևձեր, իմ հարցը վերաբերում է խորխաբեր դեղամիջոցներին, ուզում հետաքրքրվել մանկական որ տարիքից են ցուցված խորխաբեր դեղամիջոցները, որովհետև շատ մանկաբույժներ նշանակում են նույնիսկ նորածնային տարիքում։ Շնորհակալություն։ Ասեմ, խորխաբերները իհարկե հակացուցված են մինչև 2 տարեկան ամբուլատոր պայմաններում, ինչի, որովհետև խորխը մածուցիկ խորխը շատ արագ կարող է ավելի նոսրանալ եւ հազին օպաները շատանան։ Սակայն ստացոնար պայմաններում, երբ որ երեխան գտնվում է բժշկի հսկողության տակ եւ հնարավոր է այդ մածուցիկ խորխը արտաբերել, արտածծել վերին շնչուղիներից, ստացոնար պայմաններում, այսինքն հակացուցումը միայն ստացոնար ամբուլատոր պոլիկլինիկական հսկողության գտնվող երեխաների, բայց կան որոշակի խորխաբերներ, դրանք բնական խորխաբերներն են, որոնք որ դեղատներում վաճառվում են, պետք չի տանը օգտագործել խորխաբերներ, որոնք պատրաստվում են տանը։ Դեղաբույսերի մասին չի խոսքը իհարկե, բավականին մեծ շարք դեղեր կան, դեղամիջոցներ կան, որոնք որ հանդիսանում են անվնաս խորխաբերներ, որովհետև նրանք բուսական են եւ շատ լավ էֆեկտիվ են, կարելի է օգտագործել։ Այո, կարելի է օգտագործել։ Մշկուի, խնդրում եմ անդրադառնանք նաեւ այրվածքներին, դրանք նույնպես շատ տարածված խնդիր են։ Իհարկե ես հասկանում եմ հիմա, որ մենք չենք հասցնելու անդրադառնալ այն նկարներին, որ դուք բերել եք, եւ խնդրելու եմ ձեզ կրկին մեկ անգամ հյուրընկալվել, որովհետեւ մեծ թեմաներ մնացին, մեր հարցերը շատ էին հեռուստադիտողների, իսկ մենք աշխատում ենք նրանց համար եւ չենք կարող բաց թողնել այդ հարցերը։ Համենայն դեպս այրվածքներով այսօր եզրափակենք մեր հանդիպումը, իսկ սրտի կանգի, շնչառության կանգի դեպքում ցույց տրվող առաջին օգնությանը եւ կոտրվածքների դեպքում կանդրադառնանք մեր հաջորդ հանդիպմանը։ Սովորություն կա, որ հենց երեխայի մոտ ինչ որ այրվածք է լինում, սկսում են ձեր քսել, չգիտեմ, տոմատի մածուկ, սոդայա ջուր, սոդա, դա ճիշտ մոտեցում է։ Ոչ, դա ճիշտ մոտեցում չէ, չի կարելի, արգելվում է օգտագործել տանը, յուղ կամ յուղային նյութեր պարունակող տան պատրաստված քսուկներ։ Չի կարելի, անմիջապես պետք է այրված մակերեսը հովացնել, հովացնել սառը ջրով, այսինքն ինչ է կատարվում, բարձր ջերմաստիճանի ազդեցության տակ հյուսվածքները, մաշկի, ենթամաշկի մկանային հյուսվածքները արվելու հետևանքով կլանում են բարձր ջերմաստիճան։ Ջերմություն, այո։ Մենք, այո, պետք է փորձենք ցանկացած միջոցով հովացնել, այսինքն պետք է անմիջապես սառը թրջոց կամ հոսող ջրի տակ պահել, լինի թա վերջույթ կամ այլ մարմնի մաս, պետք է փորձել սառեցնել։ Եվ չի կարելի օգտագործել որոշակի նյութեր տան պատրաստած, ձետ, սոդա, կարակ, սոդա, շատ ժամանակ հանդիպում են անգամ տան եղած երեխաների մեզն են օգտագործում, ուրինոթերապիան էլ է արգելվում։ Նույնիսկ աղ լցնելու պրակտիկան։ Այո,
նմանատիպ դեպքեր շատ են լինում եւ դա բերում է արված մակերեսի խորացմանը, որովհետեւ փաստորեն հնարավոր ռեակցիա առաջանա այդ, այո, որովհետեւ մակերեսը փոխանակ պակասեցնեն ավելի խորացնում են տանը, այո, այդ ժամանակ առաջինը ինչ որ կարող է ծնողը անել, ջուր, միայն ջուր, միայն ջուր, նախ եթե դա արվածքը տեղի ունի երեխայի վրա կա հագուստ, պետք է անմիջապես հագուստը հանվի, անմիջապես հագուստը հանելուց հետո, սակայն եթե ես ձեզ ասեմ, եթե դա ջուր չի կամ քիմիական նյութ է կամ հրդեհ է, առաջացել է հրդեհից արվածքը, պետք է գնահատել մակերեսը, եթե մակերեսի վրա հագուստը եղել է սինթետիկ, սինթետիկ հագուստը կարող է հալվել եւ կպնել մաշկին, չի կարելի պոկել, շատ զգուշությամբ պետք է փորձել ազատել երեխային կամ հիվանդին, տուժողին, իսկ երբ արդեն այդ բշտիկներն են առաջանում այրվածքից հետո եւ շատերը դա ստերիլ թեկուզ ասեղով փորձում են պայթեցնել, չի կարելի դա տան պայմաններում պայթեցնել եւ ընդհանրապես դա պետք է անի մասնագետը գնահատի բշտի բշտերի քանակը, մեծությունը, ծավալ, արդյոք հեղուկը, արդյոք արվածքի մակերեսը արդեն ինֆեկտված է թե ոչ, խորհուրդ կտամ բոլոր նրանց, ովքեր նմանատիպ իրավիճակներում կհան, աստված մի առասցե իհարկե կհանդիպեն, անպայման այդ պահին նշված օգնության ցուցաբերելուց հետո կրկին տեղափոխեն կենտրոն, այո, դիմեն կենտրոն։ Շատ շնորհակալ եմ Բշկուի, ինձ հուշում են, որ մեր ժամանակը սպառվում է եւ իսկապես ափսոսում եմ, որ չհասցրեցինք անդրադառնալ, բայց ուրախ եմ, որ շատ թեմաների, շատ մանրամասն անդրադարձանք, հուսով եմ մեկ անգամ եւս հանդիպելու ենք մեր կիսատ թերատ մնացած թեմաներին անդրադառնալու համար, շնորհակալություն։ Այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Մուրացյան համալսարանական կլինիկայի անհետաձգելի բուժօգնության ծառայության ղեկավար Լիաննա Նազարյանը, մենք խոսում էինք հատկապես մանուկների մանկական դեպքերի մասին, որոնք անհետաձգելի են եւ կարիք կա շտապ առաջին բուժօգնություն ցուցաբերել, եւ բարերը իհարկե հուշում են, որ դա պետք է լինի շատ արագ, ինչպես ասում են, առաջին ժամ այս դեպքում ոսկի է եւ պետք է ճիշտ կողմնորոշվել, եւ իհարկե երբ զանգահարում եք շտապ օգնություն, ամեն մի վարկյանը թվում է շատ ավելի երկար, քան իրականում կա, բայց համբերությամբ սպասել ու երեխայի հետ կատարել այն ամենը, ինչ Բժշկուին այսօր հուշեց, մինչև բժիշկների ժամանելը։ Կհանդիպենք երկու շաբթի, սա մեր այս շաբաթվա վերջին թողարկումն էր, մինչ հանդիպում, առողջ եղեք։